Հանուն հոր եւ որդվո եւ օգվույն սրբո ամեն։ Ողջույն ձեզ սիրելի արազատներ, բարիլուս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ Տեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Անցնողին շաբթի ցեզի խոսեցա, թե ինչու համար Հիսուս խաչի մահով մահացավ։ Չեր գրնար ուրիշ ցևով մահանալ, այսինքն քլխադվելով, կարգոծվելով, որովհետեւ հռոմեացիները գքլխադեին, հрьяաները գկարգոծեին։ Ինչու համար ամենեն անարգ թադաբարդության ցևով մահացավ խաչի մահով։ Այս մասին, եթե գուզեք վերհիշել, գամանոնք որոնք չեն դիտած, գրնան անցնող 5 շաբթի օրվան պատրաստած հոգևոր նախաճաշը ստիդել։ Եվ այդ ժամանակ նաև ցեզի ըսած էի, որ պիտի խոսիմ այսօրվան համար, թե ինչու համար Հիսուս պետք է մահանար։ Աստված չէր գրնար այնպեսնել, որ առանց Հիսուսը մահանալու մարդկային փրկությունը կդարվեր։ Նախ առաջին հերթին եկեք մտածենք, Աստուծո համար կարևոր էր, որ մարդիկը փրկեր։ Աստվածը ստեղծեց մարդիկը, թող այդպես լքեր իրենց ճակատագրին, ինչ կուզեն թողնեն։ Ինչու համար սիրելներ Աստված այդքան մտահոգ էր մարդը փրկելու։ Եվ երկրորդ հարցում փրկելու համար պետք էր, որ Սուրբ Երրորդության երկրորդ թեմքը Հիսուս Աստուծո որդին մարդեղանար, մարմնանար, գադերելաբես ծներ Սուրբ Գույս Մարիամեն, պետք էր։ Եվ երրորդ հարցում անպայմանորեն պետք էր, որ Հիսուս խաչվեր, մահանար։ Ինչու։ Ահա այս հարցումներուն է, որ պիտի պատասխանեմ սիրելիներ, որպեսզի լավ սորվինք, թե իմանալու համար ճշմարիտ քրիստոնեական ուղղափառ աստվածաբանությունը, Աստուծո ծրագիրը, եւ թե նաեւ սիրելիներ կարողանալու, որ աղանդավորներ մեր թիմաց ելեն, անոնց պատասխան տանք մեր հավատքի ուղղափառ թավանության։ Մարդը սիրելիներ դժբախտաբար Աստուծո բադվիրանին թեմ կործելով անհնազանդ գտնվեցավ։ Գիտեք պատմությունը 5 դագարանեն ծննդոց գիրքեն, հատկապես 3-րդ գլխու մեջ, թե ինչպես մարդը ականջ տվավ սատանային, Եվան խաբեցավ սատանային օծեն, որ օծի գերբարանքով ներկայացավ սատանան Եվային, ասելու համար, որ ճիշտ է, որ Աստված ցեզիսավ այս բարդեզի ծառերը մի ուտեք։ Եվան ասավ, չէ, այս բարդեզի ծառերեն գրնանք ուտել, բայց միայն բարդեզի մեջտեղ գտնվող բարի ու չարի գիտության ծառեն չեն կրնար ուտել, որովհետև Աստված ասավ այդ օրը որ ուտենք, պիտի մեռնենք։ Աստված ասած էր արդեն իրենց։ Բայց ինչ խաբեց սատանան, ինչը սավանոր։ Ասավ, որ ոչ, Եվա, դու սխալած կծերես։ Դու Եվա թամը։ Ոչ թե անշուշտ պիտի մեռնիկ, այլ Աստված գիտե, որ այդ ծառի բդուղեն եթե ուտեք, ծեր աչքերը պիտի բացվին եւ Աստվածներու պես պիտի լան։ Եվ դժբախտաբար անոնք Ադամն ու Եվան ճաշակեցին այդ ծառի բդուղեն, մեղանչեցին Աստուծո թեմ, անհնազանդ գտնվեցան։ Եվ քանի որ Աստված սիրելներ ասած էր, որ այդ օրը որ ուտես պիտի մահանաս, անոնք հոգևորապես մահացան։ Հետո էր որ Աստված երբ որ անեց կդվավ, ասավ հողենը ստեղծվեցակ, հողին պիտի վերադառնաք։ Հետևաբար այս անհնազանդության, այս անկման հետևանքով, բաժարով երկու հետևանքներ հարաճացան։ Առաջին մահվան դադարեցան, որովհետև մեղքին վարձքը գսե Բողոսարակյալ Հռոմայացիներու նամակի 6-րդ գլխու 20-րդ համարի մեջ մեղքին վարձատրությունը մահ է։ Եվ Աստված ասած էր այն օրը որ ուտեք պիտի մահանաք։ Հետևաբար մահվան դադարեցան, հոգեպես մահացան, հետո էր որսի ֆիզիկապես պիտի մահանան։ Երկրորդ անոնց մարդկային բնությունը աբագանեցավ։ Անոնք մաքուր էին սիրելներ, բարի ստեղծված էին, բայց իրենց բնությունը դժբախտաբար աբագանեցավ։
Աստուծո պատկերով ու նմանությամբ ստեղծված մարդը գործընծուց Աստուծո պատկերը եւ նմանությունը եւ դարձավ աբագանիալ։ Այս սավալի իրավիճակը շտկելու համար սիրելներ հիմնական 3 լուծումներ կային։ Առաջին լուծում Ադամը պիտի մեռներ, որովհետև մեղանչեց եւ ինչպես Եզեկիելի մարգարեության 18-րդ գլխի մեջ կսվի 4-րդ համարի մեջ, որ ով որ մեղ գործե պիտի մեռնի, Ադամը մեղանչեց, Ադամ եւ Եվան, նախամարտը, նախածնողները մեր, հետևաբար դժբախտաբար իրենք Աստուծո բադիվեն նմանութեն ինգան արժանի էին մեռնելու եւ ասիգա Սատանային ուզածներ Սատանան այդպիսով սիրելիներ վրեժ է որ գլուծեր Աստուծո որովհետև Սատանան ինք Աստուծո դերը գուզեր կրաբել ապստամբած էր Աստուծո դեմ Աստծո կահ գուզեր առնել եւ Աստված ինք դուրս տրածեր այս մասին գրնակարտալ Եսայի 14-րդ գլխու 13-ին 15 համարներու մեջ եւ ահա քանի որ Սատանան չէր կրնար Աստուծո վրեժ լուծել Աստուծո ստեղծագործության թակը բսագը համարվող մարդը խապեց մարդը հանեց Աստուծո թեմ եւ ինչպես որ իր ճակատագիր եղավ արդակսվելով երկինքեն ուզեց որ մարդն ալ տրախտեն արդակսվի եւ հավիդենաբես մահանա երկրորդ սիրելներ ուրեմն Գամ Աստված պիտի ցկեր այդպես, որ Ադամը այդ մեղքով ապրեր, երկրորդը Աստված պետք է ներեր Ադամին, մեկը գրնասեր, որ բզդիկ մեղք էր, Աստված թող ներեր, բայց սիրելներ, անսահման Աստուծո թեմ կործված մեղքը բզդիկ մեղք չէ, Աստուծո օրենքեն շեղիլը անհնազանդ գտնվիլը մեղք չէ, այսօր դժբախտաբար շատ մարդիկ կան, որ մեղք կործեն, գսե որ եւ որ ասես որ ասիկա մեղք է Աստծո թեմ, գսե ասալ Աստված ինձի մեղք թող համարե։ Անսահման Աստուծո թեմ մեր կործած մեղքը անսահման մեղք է։ Իմացեք։ Ուրեմն երկրորդ սիրելիներ Աստված եթե ներեր Ադամին մեղքը գրնար ներեր, այո, բայց քանի որ Ադամ աբագանեցավ անոր բնությունը, հետևաբար Ադամը մշտապես Աստուծո նմանութենեն պատկերեն զրկված մի դնար եւ Ադամը սիրելներ պիտի աբագանած մնար Հավիդյանս Հավիդենից։ Ինչու համար Աստված եւ որ Ադամ եւ Եվան դուրս վդարեց տրախտեն Տրախտին թուրին թիմած Աստված քերոպեներ, սերոպեներ դրավ ամեն գոմ շրջող, դարձող, որբեսի Ադամ եւ Եվան ետ չմտնեն, գիտեք ինչու։ Որբեսի չլար թե դարձյալ սիրելիներ անմահության ծառեն ուդեին, գենաց հավիդենական գենաց ծառեն ուդեին եւ այս անգամ հավիդենաբես ողջ մնային աբագանյալ։ Հավիդենաբես Եթե գենաց ծառեն ուդեին ճաշակեին, իրենց մեղավոր այդ վիճակով, հավիդենաբես մեղքի մեջ մնային եւ հավիդենաբես սիրելիներ մահացած վիդլայն հոգեբես։ Հավիդենաբես իրենց փրկություն չկար։ Երրորդ լուծումը ուրեմն ինչ պիտի լար Աստված պետք է փրկեր Ադամը։ Եվ ասիկա լավագույն լուծումներ Եվ սակայն այս լուծումը սիրելներ իր մեջ կխտացներ շատ կարևոր պայմաններ։ Առաջին Ադամը պետք է ազատվեր մեղքի դատապարտութենեն։ Երկրորդ Ադամին փոխարեն մեկը պետք է իր արյունը թափեր, որովհետև անպայմանորեն մեղքը արյունով է որ կփրկվի։ Ինչպես գսես սիրելներ Եբրայեցիներու նամակի մեջ Բողոս Արաքյալը 9-րդ գլխու մեջ տեսեք շատ կարևոր խոսք մը գսե 9-րդ գլխու 22-րդ համարի մեջ մեղքերու թողությունը առանց արյան հեղումի չլար ուրեմն պետք է որ Ադամի փոխարեն մարդուն փոխարեն մեկը մահանար
Առաջինը ատամը պետք է ազատագրվեր մահվան դատաբարդութենեն, երկրորդը պետք է ատամին փոխարեն մեկը մահանար եւ երրորդը սիրելներ ատամի աբագանած բնությունը պետք է վերանորոգվեր։ Այո, պետք է վերանորոգվեր։ Եվ ով պիտի աներ այս մեկը։ Փրկիչը պետք է կար եւ աներ այս մեկը, չէ՞։ Առանց փրկիչի ովևէ մեկը չեր կրնարնել եւ փրկիչը որ ինչ հատկություններ ունենար։ Այնպիսի հատկություններ, որ կարողանար ամմեղլար, կարողանար փրկել մարդիկը, կարողանար ուրիշներուն դեր ինքզինք զոհելով ուրիշներուն մեղքերը կապել։ Ուրեմն շատ կարևոր սիրելներ հատկանիշներ պետք է ունենար այդ փրկիչը։ Առաջին նախ որ պետք է այդ փրկիչը մարդ ըլար։ Չեր գտնար հրեշտակ մկար մարդուն փոխարեն մահանար։ Նախ հրեշտակները չեն մահանար, որովհետև հրեշտակները մարմին չունին, հրեշտակներ հոգի են։ Հետևաբար հրեշտակը չեր գտնար կալ։ Ոչ այլ մարգարեմը գտնար անել այդ մեկը։ Ուրեմն պետք է մարդը ինչու մարգարեմը չեր գտնար, որովհետև մարգարեներն ալ ամեղ չէ, գուքամ այդ մասին։ Բայց ուրեմն առաջին մարդ պետք է լար, որբեսի անգյալ մարդկությունը ներկայացներ։ Երկրորդ պետք է մարդկության մեղքին փոխարեն ինքը մեռներ, որովհետև մեղքը սիրելներ պետք է արյունով կապեր, հետևաբար ինքը պետք է մեռներ։ Երրորդ պետք է որ ինքը անսահման լար, քանի որ ատամի մեղքը ասի անսահման աստուծո թեմ կործված անսահման մեղքեր, հետևաբար պետք է այս փրկիչը փրկակին դվողը պետք է անսահմանը լար, որբեսի կարողանար բոլոր ժամանակներու ատամենը սկսյալ մինչև աշխարհի վերջին անձը, որ պիտի ծնի աշխարհի մեջ, այդ բոլոր մարդոց մեղքերը կաբեր։ Չորրորդ պետք է որ անմեղը լար, որովհետև եթե ինքն ալ մեղավոր էր, ապա ինքն ալ փրկիչի պետք պիտի ունենար։ Հետևաբար ինչպես մեկը գրնա փամը դալ, երբ որ ինք չունի։ Ուրեմն պետք է անմեղը լար շատ կարևոր է եւ հինգերորդ պետք է սիրելներ ինքը ըստեղծողը լար, որբեսի իր մերնելեն յետքը հարություն առներ եւ մարդկային մերած բնությունը վերստեղծեր, վերագանքներ։ Եվ հիմա դու գսեք հրեշտակներեն, հրեշտակաբետներեն, մարգարեներեն, արդարներեն մեկը գրնար այդ բոլորը, մեկը չեր գրնարնել։ Արդարը ճագերդի մեջ անշուշտ։ Ոչ ոք։ Ուրեմն ով պիտի աներ։ Պիտի աներ սիրելիներ միան գրնար անել Աստված ինք։ Եվ ահավասիկ այստեղ գուկա Սուրբ Երորդության հոր հայր որդի եւ Սուրբ Հոգի երկրորդ անձը որդին Հիսուս Քրիստոսը, որ աշխարհի սկիզբեն իվեր քոյություններ հորը հետ համահավասար, հորը եւ Սուրբ Հոգին հետ համահավասար, անոնք մեկ են անբաժանելի, չգար ժամանակը երբ որ հայրը գար, որդին եւ Սուրբ Հոգին չգային, եւ չգար որ ժամանակը երբ որդին գար, հայրը եւ հոգին չգային, չգար ժամանակը որ հոգին գար, հայրը եւ որդին չգային, այլ միասին գային, եւ ասոնք առանցին աստվածներ չեն, այլ մեկ աստված, մեկ բնություն, մեկ էություն, անբաժանելի, անսկիզբ, անվախճան, համակոյութենագից, համաէյագից, համակո, բայց առանցին թեմք, անշփոթ կերպով, այսինքն հայրը հայր է, որդին որդի է, Սուրբ Հոգին Սուրբ Հոգի է, անշփոթ կերպով, հայրը որդին կամ Սուրբ Հոգին չէ, որդին հայրը կամ Սուրբ Հոգին չէ, Սուրբ Հոգին հայրը կամ որդին չէ, այլ ամեն մեկը առանցին թեմք, առանցին անձնավորություն, բայց ոչ անչափ իրար մեն, այլ մեկ։ Ուրեմն երկրորդ թեմքը որդին աշխարհի ստեղծագործությունեն առաջ արդեն Սուրբ Երորդությունը ժողովրած էր, գիտեր որ ինչ պիտի մարդկությունը եւ գիտեր որ ահավասիկ հետեւաբար մեկը պետք է իր անձը դար, որդին սիրելիներ ինչ եղավ մարմնացավ, մարդացավ, ծնավ գադարելապես։ Ուրեմն քանի որ որդին հոգի էր սկիզբը, հորը եւ Սուրբ Հոգի նման հոգի էր երկնքի մեջ, չեր գրնար կալ որպես հոգի եւ զոհվեր, պետք է մարմնանար։ Ադորամար Հիսուս մարդացավ, մարմնացավ, մարմինը ստացավ։
մեզի պես եւ սիրելներ Ադամին փոխարեն եկավ որբեսի ինք իր ցանկը դար եւ Հիսուս ինք մարդկային մեր ամբողջ բնությունը արավ իր աստվածային բնության միացուց անշփոթ կերպով անկագդելի կերպով բացի մեղքեն ես իմացեզի մեկ երկու համարներ գարտամ սուտ գիրքեն Հիսուս արավ սիրելներ մեր ամբողջ մարմինը բացի մեղքեն օրինակ գարտանք Եբրայեցիներու նամակի 4-րդ գլխի մեջ 15-րդ համարը տեսեք ինչ կսե Քահանայապետը որ գրնա հասկանալ մեր դգարությունները եւ գարեկցիլ քանի ինչ բաներով որ մենք կփորձվենք ինք եւս փորձված է առանց սակայն մեղանչելու Հիսուս սիրելիներ մեր բոլոր գրած փորձությունները գրած է սատանային գոմենալ փորձված է զարավծած է նեղություն գրած է չարչարված է լացած է անօթեցած է բայց սիրելիներ բացի մեղքեն նույնը Պետրոս Արաքյալ առաջին Պետրոսի 2-րդ գլխու 22-րդ համարի մեջ կսե անիկա ովևէ մեղք չկործեց ովևէ մեղք Հիսուս գադարյալ ամերն է ինչպես ասի եթե ամերը չլար չեր գրնար սիրելներ մեր մեղքերը մեզի ներել կամ ինչպես որ Պողոս Արաքյալ գսե 5-րդ ուրեմն գլխու մեջ 21-րդ համարին մեջ թե որբեսի ինչպես որ մեղքը տակավորեց մահ բաժարելով այնպես ալ շնորհքը տակավորե մարդիկը արտարությամբ հավիտենական կյանքի սահմանելու համար մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսի միջոցով սիրելիներ Հիսուս ինքը մեր փոխարենը մեղքը կամեց խաչին վրա եւ մեզի կյանք տվավ նաեւ սիրելիներ Հիսուս ինքը ինչրավ մեր փոխարենը չարչարվեցավ, անարգվեցավ, խաչվեցավ, խաչին վրա մեր հանցանքները մեզի ներեց, մեր փոխարեն անեծքի դեր դարձավ, ինչպես սկսե Գաղատացիներու նամակի 3-րդ գլխու 13 եւ 14 համարներու մեջ Պողոս Արաքյալ, անեծքի դեր դարձավ, որբեսի մեզի Աբրահամի օրհնությունը դա, որբեսի մեզ Աստուծո հետ հաշտեցնե, եւ մենք որ Սիրելիներ սկիզբեն մեղավոր էինք դերը ներեց մեզ եւ հավիտենական հարգերու մեջ բազմեցուց նստեցուց ինչպես որ Եփեսացիներու նամակի 2-րդ գլխու 4-5 համարներու մեջ կսվի բայց մինչ մենք մեր մեղքերուն պատճառով հոգեվորապես մեռած էինք Աստված որ արադ է իր ողորմությամբ մեզի անտեպ ունեցած մեծ սիրույն համար որով մեզ սիրեց մեզ վերստին կյանքի գոչեց Քրիստոսով այո շնորհ կրավ փրկելով մեզ Սիրելիներ երկրորդ Գորընթացիներու նամակի 6-րդ գլխու 21-րդ համարի մեջ ալգսվի որովհետև Աստված մեզի համար մեղքի բادرակ հավ Քրիստոսը անոր փնավ մեղք չեր կործած որբեսի մենք անոր միանալով արտարանանք Աստուծո համար Աստված իր որդին մեզի համար մեղքի բادرակ հավ ահա սիրելիներ թե ինչու համար մենք նաև ամեն անգամ սուրբ բادرակ գմադուցանենք բادرակ կնշանակի ընձա զոհաբերություն Հիսուսի մահը եւ հարությունը պատմելով որովհետեւ Հիսուս մեզի համար ընձայվեցավ զոհվեցավ մահացավ հետևաբար պետք էր Հիսուսի մահը որբեսի մենք փրկվեինք եթե մենք Հիսուս չմահանար մենք չէինք փրկվեր խաչին վրայեն փորձեցին սիրելիներ եւ որ Հիսուս խաչին վրա էր իրեն փորձեցին մարդիկ ասին որ եթե դու ասո զավակ ես խաչին վար իջիր որ հավդանք քեզի Հիսուս կրնար իջներ չէ կրնար իջներ չմահանալ բայց եթե չմահանար մենք չէինք փրկվեր մենք սիրելիներ կմնայինք անեծքի դատաբարդության տակ հետևաբար Հիսուսի մահը անհրաժեշտ էր որովհետև ամեն մեղք արյունով կմաքրվի եւ Քրիստոս իր արյունով մաքրեց մեր բոլորին մեղքերը խոնարհինք Հիսուսի խաչին դիմաց փառք տանք իրեն որ մեզի համար այդ բոլոր անարգանքները գրեց խաչվեցավ եւ իր խաչով իր թափած արյունով մեզի ներեց մեր մեղքերը կավեց մեր բոլորին հանցանքները փառք իր սուրբ անվան Աստված ձեզ արադաբես թողորտնե բարի եւ օրհնյալ օրցեր բոլորին